Հարգելի գործընկերներ, ազգային ժողովում կառավարության ծրագրի իմ ներկայացման հիմնական ասելಿಕೆಯը՝ տարածաշրջանի եւ Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան ծացելու օราկարքներ եւ սրանից հետո առաջացած արդեն հայտնի իրադրությունը, երբ Ադրբեջանը Էյվազլի եւ Չայզամի հատվածներում փակել է Սյունիքի մարզի հարավային հատվածներ տանող հիմնական ճանապարհը Այս գործողությունը հակասում է 2020 թվականի դեկտեմբերին ձեռք բերված պայմանավորվածություններին, եւ ես հույս ունեմ, որ իրավիճակը ոպե առաջ կկարգավորվի։ Խաղաղական Արումը ինքնհամար միանշանակ է, որ այդ ակցիան արվել է մեր առաջ քաշած խաղաղության օրակարգին հարվածելու, այդ օրակարգը վար, վարկաբեկելու համար։ Ադրբեջանի պահվածքը վկայում է, որ նման միջադեպեր էլի կարող են լինել։ Մեր ծառայությունները պետք է իհարկե զգոն լինեն եւ աշհադիր, բայց մյուս կողմից մեզ ամուրնի արդեր են պետք եւ մենք մեր ռազմավարական գիծը խաղաղության օրակարգը պիտի զարգացնենք առաջտանենք։ Սյունիկի ճանապարհների հետ կապված իրադրության ստեղծումը մեզ համար անկանխատեսելի չէ, եւ մենք այդ ընթացքում աշխատել ենք նոր յենթակառուցվածքների են ձևավորման ուղությամբ ու շարունակելու ենք աշխատել։ Սակայն Աևազլի եւ Չայզամի հատվածներում ճանապարհի վերաբացումը տարածաշրջանային կայունության շատ լավ խորհտանիշ կարող է դառնալ։ Ադրբեջանական կողմը ըմբնում է, որ ստեղծված իրադրությունը կապվում է նախորդ օրը տեղի ունեցած միջադեպի հետ, երբ դանակահարվել է Ադրբեջանի ասամանապահ զորքերի ծառայողը։ Մեր նախնական ստուգումները ցույց են տվել, որ հայկական կողմը որևէ առնչություն չունի ընդհادرվող միջադեպի հետ։ Նաև ազգային ժողովի ամբիոնից հայտարարել են, որ եթե ադրբեջանական կողմը ունի կոնկրետ տվյալներ, ցանկալի կլինի, որ մեզ փոխանցի։ Պատրաստ ենք նաև համատեղ հետաքննության Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի ներգրավվածություն։ Ամեն դեպքում, պարոն Պապիկյան, պարոն Սանոսյան, միջհամակայնի և հարապետական նշանակության ճանապարհների նորոգման, հիմնանորոգման, մեծ ծրագրերը մասնավորապես მარզում պիտի իրականացնենք, ինչև տարեվերջ տաթև աղվանի ճանապարհի հիմնանորոգումը պիտի ավարտվի, նախանշված մյուս հատվածների ճանապարհաշինական ծրագրերը նույնպես պիտի ավարտենք, համայնքների անխափան կապոմարս կենտրոնի միջպետական եւ հարապետական նշանակության ճանապարհների հետ ավելի որակյալ դարձնելու համար։